Միտքը չզոհել կրոնին եւ կրոնա ազգությանը։ Այսպիսի հավատամքի հիման վրա է ստեղծվել Մխիթարյան միաբանությունը։ Այն հայ կաթոլիկ եկեղեցու վանականների միաբանություն է։ Այլ խոսքով, կրոնական եւ մշակութային կազմակերպություն, որը Եվրոպայում հայկական հին մշակույթի ու հնագույն ժառանգության այցեքարտն է։ Միաբանությունը հիմնել է Մխիթար Սեբաստացին։ Նրա կյանքի երազանքն է եղել ստեղծել միաբանություն, որը նվիրված կլինի հայ ժողովրդի կրթական եւ հոգեվոր մակարդակի բարձրացմանը։ 20 տարեկանում Սեբաստացին քահանա է կարգվել։ Տարիների ընթացքում նա ծառայել է մի քանի վանքերում, եղել է նաեւ Էջմիածնում։ Բայց երկար որոնումների արդյունքում նա հասել է Կոստանդնուպոլիս։ Հենց այստեղ մի խումբ հայ երիտասարդների հետ 1701 թվականին հիմնում է Մխիթարյան միաբանությունը։ Սկզբում լատիներենից հայերեն հոգևոր գրականություն են թարգմանել, բայց Պոլսում պայմանները բարենպաստ չէին։ Մխիթարյանները հայտնվել էին լուսավորչական եւ կաթոլիկ հայերի պայքարի կենտրոնում։ Շուտով ստիպված տեղափոխվում են Իտալիա։ 1717 թվականին էլ Վենետիկի ծերակույտը քաղաքից դուրս գտնվող Սուրբ Ղազար կղզին շնորհում է միաբանության։ Սկզբում Սուրբ Ղազարը անշուք մի կղզի էր, որտեղ շուրջ 2 դար ապաստանել էին բորոտները, իսկ ավելի ուշ բացարձակապես լքվել էր։ Մինչև 1740-ականները Սեբաստացին բարեկարգում է կղզին։ Այսօր, երբ մտնում են միաբանություն ու իմանում են ամբողջ պատմությունը, ուղղակի ապշում են, թե ինչպես կարող է մի մարդ նման ահռելի գործ կատարել։ Դե իսկ կղզու հենց մուտքի մոտ գրված է. «Բարի եկար հայրենակից»։ Միաբանություն են այցելել նշանավոր անձինք, պատմական դեմքեր եւ բոլորը հիացած հեռացել են կղզուց։ Անկամ Նապոլեոն Բոնապարտն իր աշավանքների ժամանակ հրաման արձակեց, որ պետք է փակվեն բոլոր իտալական վանքերը, եւ մխիթարյանականները կարողացան բացատրել Բոնապարտին, որ այն շատ հետաքրքիր եւ արժեքներ ստեղծող միաբանություն է։ Հատուկ հրովարտակով միաբանությունը ոչ միայն պահպանվեց, այլ նաեւ ակադեմիայի կարգավիճակ ստացավ։ Ավելի քան 300 տարվա պատմություն ունեցող միաբանությունը միանգամից մի քանի եվրոպական ակադեմիաների գործ է արել։ Միաբանությունում զբաղվում են հայագիտական, բանասիրական, բառարանագիտական, թարգմանչական գործով, կամ ինչպես հենց Սեբաստացին էր ասում, հայկաբանության, եւ այդ ամենն արվում է հանուն մեծագույն նպատակի, հանուն հայազգի լուսավորման։ Վենետիկի եւ Վիեննայի Մխիթարյանների վանքերում կա մոտ 5000 ձեռագրեր, հազարավոր հայերեն գրքեր, սկսած հին տպագրություններից մինչև նորերը։ Վենետիկի թանգարանն ուղղակի գանձարան է։ Այնտեղ այնպիսի ձեռագրեր ու օտարալեզու գրքեր կան, որոնցից շատերը աշխարհում այլևս գրեթե ոչ մի տեղ չկան։ Մխիթարյանների մասին հետաքրքիր բնորոշում է տվել Սուլթան Համիդ II-ը։ Նա ասել է, որ ավելի շատ վախենում է Մխիթարյանների տպագրական սարքերից, քան հայ ֆիդայինների զենքերից։